2019. Այսօր հոգիվերն ազգակապում դիհրերն սինկուրսակցանակով Հայկ Բաբուխանյանը, ազգային միաբանություն սինկուրսակցանակով Արտաշես Երամյանը, Ղրիմից Սամվել Մարտունյանը. Ինձ կներեք, դուք կանգնած մենք նստած լավ չի ախր։ Ոչինչ, արմար։ Ես ռեկորդիստ ներկուսակցանակով Վահանա Բաբայան, այսօրվա մեջ թեման է Հարազոր Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր հյուրության նախաձեռնության, թե ինչ է դա իրենց ներկայացնում մեր հյուրերը։ Պարոն Եղամյան, այս ավակի իրանք։ Շատ շնորհակալություն, տարիքս երեսովոր մի տվեք։ Տարիքը գեղեցկացնում է։ Շնորհակալություն։ Գիտեք, զարմանալի մի բան է տեղի ունեցել այս շարժման նախաշեմին։ Զարմանալին կայանում է նրանում, տարիներ շարունակ սահմանադրական իրավունքությունը, ազգային միաբանություն խուսակցությունը մշտապես խոսել են հայ-ռուսական ռազմաքաղաքական դաշնակցության դաշինքի խորացման մասին, տնտեսական մերձեցման մասին, ավելին ասեմ, անցյալ տարվա իմ հոդվածների հեռուստաելույթների արդյունքում ծնվեց գիրք, որը վերնագրված է Արմենի Արմյանի Նադյոժնա Զաշիշինի Ռյադմ Սրասի 850-860-ների, այսինքն ամբողջ ելույթների առանցքը այդ համագործակցության շուրջ է և հիմնավորումն է այնտեղ, համակողմանի հիմնավորումը, որ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության անվտանգության միակ երաշխավորը, կրկնում եմ, միակ հուսալի երաշխավորը դա Ռուսաստանի դաշնությունն է։ Եվ բնականաբար այդ ամենը վավերացնելու համար յուրաքանչյուրս հավանաբար մտորում էին ինչ անեն, որ կազմակերպական բնույթ ստանա։ Եվ ի զարմանս իս, երբ մտքեր էինք փոխանակում Հայկ Բայեշի և ուրեմն Արմեն Համլետովիչի հետ, դեռ այն ժամանակ հարգաժան պարոն Բաբայանի հետ առիթ չէր եղել հանդիպելու, նույն մտահղացումները, նույն տագնապները, նույն ուրեմն մտորումները կային նաև իրենց մոտ։ Ավելին ասեմ, պարոն Բաբուխանյանը արդեն իսկ մտովին Արմեն Համլետովիչի հետ միասին մտածել էին կազմակերպական ինչ-որ տեսք տրվի այս մեր բոլոր մտահղացումներին, որ մենք կարողանանք հնարավորինս մեծ թվով այս գաղափարի ջատագովներին համախմբել ծրագրային հիմունքների նյութերի վրա։ Իսկ ինչու հենց Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշնության խորության մասին է խոսքը գնում, ոչ մեկիս համար գաղտնիք չլինի, որ այսօր ծայր աստիճան լարված վիճակ է ոչ միայն երկրի ներսում, այլ նաև մեր տարածաշրջանում։ Այն պարզ պատճառով, որ Արցախյան այս ծանր պատերազմից հետո ստացվեց մի աշխարհաքաղաքական իրավիճակ, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Ֆրանսիան դուրս մղվեցին ըստ էության փաստացի մեր տարածաշրջանից։ Եվ ավաղ որոշակի դերակատարում սկսեց ունենալ մեզ համար շատ անցանկալի Թուրքիան։ Եվ պատահական չէր, օրեր առաջ Էրդողանը հայտարարեց, որ տարածաշրջանի անվտանգությունը նա տեսնում է միայն և միայն 6 պետությունների սերտ համագործակցության մեջ, ի թիվս Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, Իրան, Թուրքիա և Ռուսաստանի դաշնություն։ Այս պարագայում ֆրանսիացիները, Եվրոմիությունը և ներողություն Միացյալ Նահանգները բնականաբար չեն հաշտվի։ Չեն հաշտվի, որովհետև զրկվելով մեր տարածաշրջանում ազդեցության ոլորտներից, իրենք դուրս կմղվեն նաև մեր ձավոր արևելքից, որտեղ դուք գիտեք թե Սիրիայում, թե Լիբիայում, Լիբիայում մի քիչ վերապահումով եմ ասում, գերիշխող են Ռուսաստանը և նաև Թուրքիան։ Հիմա իսկ ինչ
միջոցով նրանք կարողանան հետ վերադառնալ տարածաշրջան, ապակայունացնելով վիճակը Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ Լեռնային Ղարաբաղում։ Լեռնային Ղարաբաղում իրենց գործերը դժվարանում է այն պարզ պատճառով, որ խաղաղարական միջատորչիկի սիլի խաղաղապահ ուժեր են տեղադրված, եւ Թուրքիան ինքն էլ շահագրգռված չի, որ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները մուտք գործեն, ուստի Հայաստանը, եւ Հայաստանը կապակայունացնեն։ Հայաստանը կապակայունացնեն, իրենք ունեն իրենց 5-րդ շարասյունը իդեմս սորոսականների, որոնք եւ ոչ մի պարագայում ուրեմն իրենց դիրքերը չեն զիջի, քանի որ իրենք որոշումներ ընդունելու մեջ ինքնուրույն չեն, այլ համապատասխան Իսակովի Պողոտայի վրա գտնվող դեսպանատան կողմից են կառավարվում, ուստի այդ ամենը թույլ չտալու համար, դրա առաջ նառնելու համար, եւ որն ամենակարևորն է, անկարելի դարձնել հայ-ռուսական հարաբերությունների մեջ սեպ խրելը, ստեղծվում է այս ուրեմն մեր շարժումը։ Չստացվի մեկ դերասանի թատրոն, ես շնորհակալություն եմ հայտնում խոսքը ինձ տալու համար, պարոն Բաբուխանյանը, Արմեն Համլետովիչը, պարոն Բաբայանը կշարունակեն, եթե հետո հարցեր լինեն, բնականաբար սիրով կանրադառնամ։ Համբուրեմ, գուցե դուք գրիմից եք եկել։ Նախ գուզեի ողջունեմ մեր կոլեգաներին, սկսենք նրանից, ինչպես Արտաշես Մանիկովիչ ասաց, միտքը առաջացել է ոչ հիմա, ոչ այսօր, այլ առաջացել է դեռ 5 տարի առաջ, հա, Հայկ Բարեսիչը, երբ որ մի խումբ 40-50 համախոհներով եկավ Ղրիմի Հանրապետություն, շրջեցինք, նայեցինք տեսարժան վայրերը Ղրիմի Հանրապետության, որտեղ 8-րդ դարից ի վեր բնակվում են հայ ժողովուրդը, դրել են իրենց կուլտուրան, իրենց պատմությունը, այդ ժամանակից արդեն սկսվեց մեր մեջ այն խմորումները, որ ինչու չստեղծել այսպիսի մի նախապայման, բայց ինչպես ասում են ժողովրդի մեջ, ուրբաթը շաբաթից շուտ եկավ եւ մեզ տարան կապիտուլյացիայի, հարդիական է այսօր մեր ստեղծած շարժումը, որովհետև այս ստեղից այն կողմ էլ տեղ չկա, էլ քայլ չկա հետ նահանջելու, որովհետև հետ նահանջի մյուս քայլ արդեն Երևանն է, դրա համար այս շարժումը պետք է ստեղծվեր, ու ստեղծեցինք այն համախոներով, այն միրավազրին, այն աշխարհայացքով մարդիկ ու հուսակցությունները, որոնք համակրում են մեզ, համակրում են մեր գաղափարը, ու ստեղծվեց երեք, մենք կայացավ առաջին օրգ կոմիտեն, որտեղ մեր կոլեգաները դրեցին իրենց ստորագրությունները, սեղմեցինք միմյանց ձեռքեր, և պետք է շարժվենք մի ուղղությամբ, հզոր Հայաստան Ռուսաստանի ոչ թե կազմի, այլ միության հետ մեկտեղ, որովհետև եթե մտնենք միության կազմում, Ռուսաստանի ֆեդերացիայի կազմում, մենք կորցնենք մեր ինքնուրույնությունը, մեր սուբյեկտը, այսինքն մենք պետք է ունենանք մեր պետությունը, պետք է ունենանք մեր ձայնը համաշխարհային ասպարեզում, ու պահպանենք այդ, ոչ մի դեպքում մեր ստեղծած, ուզում եմ որպեսի բարերի այդ բանը մարդիկ չշփոթեն, մենք ստեղծել ենք, որպեսի լինենք մենք միութենական միության մեջ, ինչպես Բելարուս, Ռուսաստան միությունն է։ Այսքանով կուզենայի, ինչը դրդեց այն, ինչը որ ասեցի, դրդեց այն, որ մենք էլ հետ գնալու տեղ չունենք, և մարդիկ, ովքեր ստեղծեցին մի պետություն, որտեղ 110-ից ավել սորոսական կազմակերպություններ գործում են ու ֆինանսավորվում են, այլ ընտրանք չկար, պետք է բերեին, մենք այսօր չպարտվեցինք, մենք 2 ամիս առաջ չպարտվեցինք, մենք պարտվեցինք այն ժամանակ, երբ թույլ տվեցինք մետրոյի այդ հրապարակում այդ աղջիկների այդ ոռնոցներով, հա, թատերական այդ ներկայացումը, մենք պարտվեցինք այն ժամանակ, երբ գլուխներս կախ
չանդրադարձանք այն հարցերին, երբ պատմություն էին ուզում խեղաթյուրել ու արգելել մեր պատմությունը, մեր պատմությունը, եկեղեցու պատմությունը։ Մենք պարտվեցինք այն ժամանակ, թե անկախ նրանից, ով ինչ ձևով է վերաբերվում մեր եկեղեցական ծառայողներին, երբ հարցակումներ տեղի ունեցան մեր եկեղեցականների ժամանակ, երկու օր առաջ նույնը փորձում էին կատարել։ Իմ կատաղության էլ աստիճան չկար։ Ստիպված ես Էջմիածնում արտահայտվեցի մի քիչ էմոցիոնալ, ասեցի, եթե անգամ ոչ մի հայ չգար այստեղ, ես կխնդրեի իմ եղբայրներին Ռուսաստանից, որպեսի իրեն գային ու շրջափակեին եկեղեցին, որպեսի չեղներ ասկվերնիենի նաշխ սվիտին։ Ներեք մի քիչ որ ռուսերեն բառերը օգտագործեմ։ Բավե, պարոնայք և տիկնայք, պետք է շրջենք, պետք է ուղենք ու գնանք ուղիղ ճանապարհով, որպեսզի իրոք լինենք հզոր։ Շնորհակալություն։ Մալոդի, ոնաս դարով։ Շնորհակալություն։ Ինչպես իմ գործընկերները արտահայտվեցին, իհարկե այստեղ այս նախաձեռնության շրջանակներում ներկա բոլոր գործիչները, բոլոր անհատները ունեն երկար պատմություն հայ-ռուսական հարաբերություններում, իրենց դրական լուման ունենալու, իրենց գործունեությամբ նպաստելու Հայաստանի և Ռուսաստանի և ժողովրդների համագործակցության և կապերի, ուրեմն, լայնման առումով։ Դե մեր կուսակցությունը 4 տարի է արդեն գործում է, և մենք միշտ ենք հանդես եկել նման նախաձեռնություններով։ Ես ինքս բոլոր ամբողջ գործունեության ընթացքում, այդ թվում պարլամենտում եղած ժամանակ, ևս եղել եմ և հայ-ռուսական բարեկամական խմբում, և ակտիվ աշխատանքներ եմ կատարել այդ ուղղությամբ, և եղել եմ կողմնակիցը, մշտական կողմնակիցը Հայաստանի և Ռուսաստանի ինտեգրացիայի։ Այո, այսօր մենք ունենք մի պահ, որ այլևս հապաղելու կամ մտածելու առիթ չկա, երբ որ այն ժամանակ մինչև պատերազմը շատ-շատերը մեղադրում էին, քննադատում էին, ասում էին, դե ինչ Ռուսաստան, այ մարդ, Ռուսաստանը ձեզ դարձնելու է իր գուբերնիան, հա, իր կալոնիան, պետք է Եվրոպա ձգտենք, Ամերիկա ձգտենք, եւ այլ եւ այլ։ Հիմա պատերազմը դա ամենաթարմ պատմության ապացույցն էր, որ 44 օր կոտորում էին հայերին, բայց բացի դատապարտելուց, բացի հայտարություններ տարածելուց, ոչ Եվրոպան, ոչ Ամերիկան, ոչ այդ արևմտյան երկրները որևէ բանով չկարողացան կանգնացնել այդ պատերազմը, չնայած որ բազմաթիվ հայտարություններ անում էին։ Միակ մարդը և երկրի ղեկավարը, որ կարողացավ դա կանգնացնել, դա Վլադիմիր Պուտինն էր, դա բոլորս տեսանք։ Եվ մինչ այսօր յուրաքանչյուր գերիների հետ վերադարձը, որ այսօր մեր հասարակության ամենացավոտ և դժվար հարցն է մնացել կրկին, լուծվում է Ռուսաստանի Դաշնության կառավարություն։ Հետևաբար մենք գտնում ենք, որ այո, նման նախաձեռնությունները շատ կարևոր են մեր երկրի համար։ Մենք գտնում ենք, որ այո, պետք է շարունակել ինտեգրացիան Ռուսաստանի Դաշնության հետ, և չնայած նրա, որ մենք և ԵԱՏՄ և ՀԱՊ կանդրամպետություն ենք, բայց շատ-շատ հարցերում մեր կառավարությունը այլ դիրքորոշումներ է ձեռք բերել և չի կարողանում դա լիարժեքորեն օգտագործել, այդ թվում հենց այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը իր գրառման մեջ նշել է, որ ճկուն քաղաքականություն վարելու արդյունքում, հա, իրենք իբր մտահոգությունն է հայտնել, որ մեղավոր չի, որ ճկուն քաղաքականություն չի վարել Ռուսաստանի հետ և կործրել է այն, ինչ որ ունեցել է, այլ մեղավոր է նրանով, որ նա թալանածը հետ չի բերել, որպեսի զենք առնի։ Իհարկե դրան անդրադարձել ենք, իհարկե ոչ թե ճկուն, այլ ընդհանրապես հակառուսական քաղաքականություն է վարվել այս վերջի 2.5 տարիների ընթացքում, դրա վառ ապացույցները շատ-շատ են, և համաձայն եմ պարոն Մարտոյանի հետ, երբ որ նշվեց օրինակ, ես էլ կարող եմ օրինակ բերել, որ մեղավոր են և հայ-ռուսական հարաբերությունների պրոբլեմները եղել են շատ ավելի շուտ, երբ որ Յալյուբլյու Մասկու վերնագրով, հա, տաղավարը հայհոյանքներով և ուրեմն բանով հանվեց Երևանի կենտրոնից, և որևէ մեկը չկարողացավ դրա փոխընդոտել, բոլորը լուր նայեցին, հա, շատ տարբեր օրինակներ։ Որքանով է իրատեսական այս միությունը, այս հարցն է շատ կարևոր և շատ են հարցում։ Իրատեսական է, իրատեսական է այնքանով, որ
սա process է, որը կարծում եմ ոչ միայն Հայաստանի Հանրապետությանն է վերաբերվում, այլ նաև վերաբերվելու է նախկին խորհրդային միության տարածաշրջանի շատ երկրների։ Բայց մեր շահերից բխում է, որ մեր ժողովրդի այն հատվածը, որը իրոք այս կարծիքին է, ես շատերի հետ եմ խոսում, շատերի մոտ նույնիսկ ոչ թե այն կարծիքն է, որ պետք է միութենական պետության մեջ մտնել, այլ հենց բող Ռուսաստանի կազմի մեջ մտնել, այդպիսի առաջարկներ և խոսակցություններ կան, իմ Facebook-յան էջ նորեկան ես շատ նամակներ եմ ստանում, այդ թվում այս հայտարարությունից հետո մարդիկ նման արտահայտություններ են անում, բայց իհարկե ևս մեկ անգամ շեշտենք, որ մեր նպատակն է ոչ թե Հայաստանի անկախության զիջման գնով ինչ-որ բան անել, այլ մեր նպատակն է գնալ նոր միութենական պայմանագրի և Հայաստանի անվտանգության հարցը լուծել դրանով, որովհետև ցավոք սրտի մենք ունենալու ենք երկու տարբերակ, կամ մենք լինելու ենք Ռուսաստանի հետ ինտեգրացիոն խորացված միութենական կազմի մեջ, կամ մենք ուղղակի հայտնվելու ենք, եթե սենց շարունակվի, Թուրքիայի տիրապետության տակ։ Ես էլ լրացնեմ իմ գործընկերներին, մենք մեր վերնագրում անվանումը, որ դրել ենք մեր շարժման համար, հզոր Հայաստանն է, հզոր Հայաստանն պատկերացնում ենք ազգային Հայաստան, պատկերացնում ենք ազգային մշակույթ, ազգային եկեղեցի, եկեղեցու ամրություն, ազգային հավատք, ազգային մտածելակերպ, ազգային արժեհամակարգ, ընտանիքի վերաբերյալ, սերունդների փոխհարաբերությունների վերաբերյալ, մեծ ու փոքրի փոխադարձ, ուրեմն հարգանքը, սերերի միջև, կնոջ հանդեպ, կինը տղամարդու հանդեպ, և այդ ամենը կարևոր է, գիտեք, Հայաստանը պետք է դրանով հզոր լինի, Հայաստանը պետք է հզոր լինի արդյունաբերությամբ, գյուղատնտեսությամբ, մարդիկ պետք է ստեղծագործ աշխատանք ունենան, Հայաստանը պետք է լինի հզոր իր իրավական դաշտով, Հայաստանը պետք է լինի օրենքի, իրավունքի դիկտատուրա, որ յուրաքանչյուրը իմանա որտեղից որտեղ է իր իրավունքը և որտեղից որտեղ իր պարտականությունը, և սա պետք է լինի մեր հայերիս պետությունը, ոչ թե սորոսականների պետություն, որի ձգտմամբ եկավ Նիկոլը և կատարեց այդ քայլերը։ Մենք սորոսականներին այստեղից վերնդելու ենք, վերնդելու ենք։ Սա լինելու է ազգային ինքնության Հայաստանը։ Եվ այդ ազգային ինքնության Հայաստանը ապահովելու համար մեզ պետք է անվտանգություն և մեզ պետք է այդ երաշխավորություն, որ մեր ժողովուրդը կմեծացնի այստեղ իր երեխաներին անվտանգ, և մեր սահմանները կլինեն անվտանգ, և մենք զարգացնենք մեր մշակույթը, գիտությունը, արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը անվտանգ։ Այդ անվտանգությունը այսօր կարող է ապահովել միմիայն Ռուսաստանը, և վերջի 200 տարվա մեր ազգի պատմությունը դրա ապացույցն է, դրա վկայությունն է։ Երբ մենք եղել ենք Ռուսաստանի հետ միութենական հարաբերությունների մեջ, մենք կարող ասել ենք ապահովել մեր ազգի ստեղծագործ զարգացումը։ Երբ որ մենք շեղվել ենք այդ ճանապարհից, ինչպես Նիկոլը արեց, մենք ունեցել ենք կորուստներ։ Այդպես եղավ մի քանի անգամ մեր պատմության ընթացքում վերջի 200 տարվա, և ամենացավալին եղավ այս վերջի 2.5 տարվա ընթացքում, երբ որ, և դա մենք հազար անգամ ասել ենք, որ Նիկոլը շեղվել է այն ճանապարհից, որը որ հայ-ռուսական բարեկամության ճանապարհն էր, դրա հետևանքով մենք ստացանք այն կատաստրոֆիկ հետևանքները, որ ունենք, բայց մեր թշնամիները քնած չեն, և այսօր նրանք արդեն հայտարարում են նրանց հաջորդ եղեռնագործ ճանապարհը, այսինքն նրանք օրինակ են բերում, ուրեմն, ցեղասպանության հեղինակներին, և արդեն բացահայտ, անթակույց ասում են, որ պետք է գրավեն Երևանը և ամբողջ Հայաստանը դարձնեն Թուրքիայի նահանգ, Թուրքիայի վիլայետ։ Մենք շատ ժամանակ չունենք, հարգելիներս, մեր երկիրը, մեր սերունդները, մեր երեխաները և թոռները վտանգի տակ են, և մենք պարտավոր ենք դա անել, այն ինչ որ մենք այսօր ասում ենք և անում ենք, ուժեղ Հայաստան, հզոր Հայաստան Ռուսաստանի հետ։ Այդ ճանապարհը այսօր մենք առաջարկում ենք մեր ժողովրդին, այդ ճանապարհը մենք առաջարկում ենք այսօր բոլոր քաղաքական ուժերին։ Միաժամանակ, որպեսզի կարծում հարցեր չծագեն, ասեմ, որ մենք պահանջում ենք ոչ միայն Նիկոլի հրաժարականը, այլ մենք պահանջում ենք նաև նրան դատապարտել որպես դավաճան, մենք պահանջում ենք, որպեսզի ստեղծվի հատուկ քնչական մարմին հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ,
Եվ այդ հարցը պետք է քննարկվի, ինչպես եղավ այս դավաճանությունը, ինչպես եղավ այս հողերի կորուստը։ Եվ այն ինչ որ այսօր մի ընկերները ասացին, մենք իրականացնելու ենք հունվարի 29-ին, նաև լինելու է համագումար, հիմնադիր համագումար մեր շարժման։ Սա, ուրեմն մենք ստեղծեցինք 3 կոմիտե, 2 ընկեր այստեղ այսօր բացակայում են մեր համահիմնադիրներից, և ուրեմն մենք ստեղծելու ենք շարժում։ Հունվարի 20-ին լինելու է համագումար, ուք իհարկե դրա մասին ավելի մանրամասն տեղեկացված կլինեք տեղի վերաբերյալ, համագումարը ընդունելու է արդեն մեր ծրագրային փաստաթղթերը, և համագումարը լինելու է այն բոլոր մարդկանց կողմից հիմնադրված, ովքեր այսօր կիսում են մեր գաղափարախոսությունը։ Դրանք կլինեն կուսակցություններ, կլինեն հասարակական կազմակերպություն, աշխատանքային կոլեկտիվներ, կլինեն անհատներ, գիտության կամ մշակույթի կամ սպորտի նշանավոր անձինք։ Այսօր մեր ազգը պարտավոր է կատարել իր կյանքի մեջ շատ կարևոր և վճռորոշ որոշում, ինչպես ենք մենք ապրելու ապագայում։ Մենք առաջարկում ենք մեր տարբերակ և հուսով ենք, որ մեր ժողովուրդը մեզ կաջակցի։ Շնորհակալություն։ Եթե կարելի ռիմարկ, երբ ուրեմն շատ մարդկանց մոտ, հա, մեր հայ ազգի մոտ հարցեր կառաջանան, թե մեր կուսակցությունների, մեր համակրողների մեջ կլինեն մարդիկ, ովքեր նախկինում եղել են այս կամ այն կուսակցության համակիրները կամ կուսակցության մեջ են եղել, ոչ մի նշանակություն չունի, հավատացեք, մենք ունենք 2 պրինցիպ, սկզբունք, ուրեմն կամ պետք է զերծ պահված լինեն իրենց նախկին կոռուպցիայից, կամ դավաճանած չլինեն այս խմբի հետ մեկտեղ մեր հայրենիքը, մնացած բոլորը մեր հայրենակիցներն են, և մեր շարժման դռները բաց են այդ բոլորի համար։ Մենք պետք է իսպար վերացնենք սև և սպիտակ հասկացողությունը, մենք հայ ենք, միակը տեսակը աշխարհի երեսին, ու պետք է ընդունենք մեր բոլոր քույրերին ու եղբայրներին, նույնիսկ նրանք, որոնք հիմա մոլի կողմնակից են, Նիկոլի կամ մյուսի, իսկականը առանց արհեստական գաղապարների մեր շարժումն է, և կխնդրեմ միանանք ու գնանք առաջ, ինչպես ասում է Վլադիմիր Պուտինը, ռուսկի սվոյիխ նի բրոսայութ, я ոչ թե ես դա ասում եմ ուլտրա ռուսացած եմ կամ ինչ-որ մի բան, ինձանից շատ ոչ մեկը չպարծենա, որ կարող ասիրի Հայաստանն ու հայրենիքը։ Ես իմ ամբողջ գործը բավականին շատ մեծ մասշտաբի թողած Ռուսաստանի Դաշնությունում եկել եմ այստեղ ցավալով, ընտանիքիս հոգսերը, իմ հասարակական կազմակերպությունների հոգսերը, մյուս հոգսերը թողած եկել եմ այստեղ, որովհետև առաջնայինը իմ հայրենն է այսօր։ Այսօր հայրենիքս տնկում է օտար երկրյա կազմակերպությունների ու ուղությունների շնորհիվ, իրենց աշխատանքների շնորհիվ հայրենիքս դավաճան ու կապիտուլացված կարգավիճակում։ Մենք, Ռուսաստանի և այլ սփյուռքի հայրս, չեն կարողանում մեր գլուխը բարձր պահենք, որովհետև մենք մեզ համարվում ենք կապիտուլացված, որովհետև մեր պարոնը, որը որ նստած է վարչապետի աթոռին, հայտարարեց, որ մենք կապիտուլացված ենք։ Մենք, դա մեր տեսակը չի, նորից եմ ասում, մեր հոգին ու մեր դուխը, ոչ մեկը չի կարող, դուխը ինչի, որ կեպք են վրընդրած դուխագրած, ցույց տայիք ձեր դուխը։ Շնորհակալություն։ Ուղղակի գործնականը ինչպես է պատկերացնում, ցուցեցին բոլորսը ուզում են քզոր Հայաստան, Ռուսաստանը ինչպես է պատկերացնում, գործնականում է արդեն 1-2-3 կայ, որով կարող եք ինչ արձագանքներ ու ազդակներ կան Ռուսաստանից, որ իրատեսական եք համարում, որ շրջանակն է ձեզ արձագանքել, որ այո, կսկսեն ինչ-որ բանակցություններ եւ Հայաստանը կոլեգաների հետ ես ինչ ժամանակահատվածում եք ամեն ինչ կոլեգաներից հետ ես համաձայնեցրեցի, շատ տեղին է ձեր հարցը, որ հերթական օդից կախված կարգախոս չլինի բարեհոնչ։ Ուրեմն ես հիշատակեցի այդ առաջարկը Էրդողանից կողմից ներկայացված 6 երկրների դաշինք ստեղծելու, բնականաբար տագնապներ առաջացան բոլորիս մոտ, իսկ ինչպես կլինի, բայց
Մի հետ արդիր բան ասեմ, դրանից մի 10-15 օր առաջ առիթը եղել Ռուսաստանի նախագահ, բավականին կորեկտ դրական է արտահայտել Էրդողանի մասին, բոլորը հավանաբար լսել եք. Ուրեմն, ձեր խոնարհծառան դեռ դեկտեմբերի 2-ին հրապարակել էր հոդված Ալտերնատիվ Խաչձենի Արմենիայի և Սայուզ Ռասիայի Բելարուսի Յավլեցը Վայնա։ Եվ ինչ եք կարծում, մեկ օր անց այս հոդվածը վերա հրապարակվել էր Պուտինի ոչ պաշտոնական էլեկտրոնային պորտալում, Պուտին Սիվոդնը։ Եվ հետաքրքրականը նաև այնտեղ ամենասուր գնահատականները կան Էրդողանի հասցեին, ամենասուր գնահատականները կան Ալիևի հասցեին իրենց դավադիր ծրագրերի մասին և ոչ թե այս կամ այն թեկուզ և հեղինակավոր կայքում է հրապարակվել, այլ հրապարակվել է Պուտին Սիվոդնին։ Ես կտամ մի երկու օրինակ բազմացած բերել եմ, որ ավելի առարկա է կան լինի։ Բացի դա, դեկտեմբերի 17-ին էր թե 18-ին, այս տարվա, հրապարակվել էր հոդված ըստ որում ասեմ, վերա հրապարակվել էր հոդվածը, ռեգնում էր սկզբից, հետո իրավունք էլեկտրոնային թերթի ռուսական տարբերակում և Պուտին Թուդեյը վերցրել է իրավունք թերթից, այսինքն մեր ազգային թերթից վերահրապարակել է այս հոդվածը։ Դեկտեմբերի 22-ին կրկին Պուտին Սիվոդնը հոդված է հրապարակվել Արտաշես Գեղամյան, Սիլնայ Ռասիա, Գարանտ Միրը, Նա Պլանետի Զիմլա, և բնականաբար բոլոր մեր հնարավոր տագնապները պայմանավորված թուրք-ադրբեջանական ռազմական հրոսակների ակտիվացման հետ այստեղ ներառված են, վտանգները նասված են։ Եվ սա ցանկացած դիվանագիտության մեջ փոքր ինչ խորացած մարդու համար ակնհայտ է, սա մեսիջ է։ Մեսիջը ոչ թե անձնապես Արտաշես Գեղամյանին իրավունք թերթին, սա մեսիջը այլ ռուսական բարեկամության կողմնակիցներին և դաշնակիցներին, որ քաղաքականությունը քաղաքականությամբ, բայց մենք, եթե չպաշտպանենք այստեղ հիշատակած ամենակոշտ սուր բնականաբար հիմնավորված գնահատականները, դուք ուրեմն կարող եք նեղացած լինել։ Տպում են, ասում են, այո, մենք սա ընդունում ենք, մենք սրա մասին գիտենք, մենք սա կարևորում ենք։ Ասեմ ավելին, վերջի մի քանի հոդվածները կրկին հղում անելով իրավունքին, իմ հեղինակած հոդվածները, տպագրել է Ինոսմի Ռուն պատահական հոդված երբեք չի տպագրում, չի հրապարակում իր կայքի վրա, այսինքն բոլոր նախադրյալները կա, որ առարկայական աջակցություն կլինի ոչ միայն պաշտոնական Մոսկվայի կողմից, այլ նաև առարկայական աջակցություն կլինի մեր 100,000-ավոր սփյուռքի գործընկերներից, առավոտյան այստեղ է պարոն Մարտոյանը, մեր Արմեն Համլետովիչը, եւ այդպիսի մարդիկ շատ եւ շատ կան, ժամանակից առաջ չենք ուզում ընկնենք, պարզապես կամաց-կամաց մենք մեր գործը կանենք, իսկ հունվարի 20-ի նախորդին մեր հիմնադիր համագումարի ամենայն հավանականությամբ ես իմ մտորումների ծրագիրը մեր շարժման կանեմ, գործընկերները իրենց կհամադրենք և վերջնական կընդունենք։ Դա կլինի բազմակողմանի վերլուծական, սկսած աշխարհաքաղաքական հնարավոր զարգացումների վերլուծությունից մեր տարածաշրջանում, դրանից բխող անվտանգային խնդիրների, ուրեմն ձևակերպում դրանից բխող բաղադրիչները տնտեսական անվտանգություն, տեղեկատվական անվտանգություն և այլն, այսինք դա կլինի մի լուրջ վերլուծական նյութ, որը և մեր ժողովրդին հասկանալի կդարձնի մեր շարժման բուն խնդիրները, նպատակները, ինչը ինքնին ամենացայտուն կերպով զետեղված է շարժման դևիզի մեջ, կարգախոսի մեջ, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ անուն նոր միության։
Հա, ներերություն չստացի, ասեցի, համեցեք եթե դա դա դա։ Կամ վերացում։ Ինչպես։ Ես եթե հա, կորոժան, եթե քույրը երկու տարբեր ու ես կուզենայի անդրադառնալ այն հարցին, որ մեր Հայաստանում ովքեր են, հա, արձագանքել մեր շարժման ստեղծմանը 12 օրվա մեջ։ Ընկերներ, 12 օրվա մեջ ձեզ մի հատ ցուցանիշ ներկայացնեմ։ 12 օրվա մեջ մեզ համակրող հասարակական կազմակերպությունների շարքում մտել են նաև նորաստեղծ, հա, կազմակերպական շարժում, որը կոչվում է արդեն իսկ նորաստեղծ, որը կոչվում է Լորիս Մելիքովի անվան հայ-ռուսական կազմակերպական շարժում, որում ընդգրկված են, այս 12 օրվա մեջ արդեն ընդգրկվել են նոր մարդիկ 12580 կազակ հայ, ինչպես նաև ընդգրկվել են մեր շարժման մեջ աշխարհազորային թիմը, Հայաստանի աշխարհազորային թիմը, որոնց մեջ մեր կրվող տղաներն են, և մի շարք այլ ռազմաքաղաքական շարժումներ, որոնք, գիտեք ինչի է նման, ձնագունդը նոր եկած ձան վրա, որ գցում ես դառնում ա Սնեժնիկում, շարժվելով ավելի ամեծանում։ Այդ տեսակ գիշեր ու ցերեկ մարդիկ զանգում են, ասում են, որտեղ են ձեր գրասենյակները, որ գան կընդգրկվեն ձեր շարժման մեջ։ Մենք չենք ուզում, ոչ են, ոչ են, մենք ուզում ենք այն, ինչ որ դուք եք առաջարկում։ Մենք արդեն Հայաստան Ռուսաստանի հետ ԵԱՏՄ-ում հասկում համագործակցության եզրերն, դուք ասում եք, չեն զիջելու մենք ինքնիշխանությունը, որպեսզի ավելի ամուր լինի, երբ Ռուսաստանը հանդիսանա Հայաստանի անկախության երաշխավորը, ի՞նչ անել Հայաստանը, այսինքն ինչպես է պատկերացնում ինքնիշխանությունը չզիջելու, եւ ուղղակի այդ պահն եմ ուզում հասկանալ, ի՞նչ ենք ասում, եւ ապա դա ռազմաբազա ռուսական Հայաստանում ի՞նչ օղակներով է այսպես ամրանալու է, բանը որ նա դառնա անվտանգության, որտեղ Հայաստանի սահմանները էլի փոխվեցին այս պատերազմի ընթացքում, բայց կարծես թե Ռուսաստանը նույնիսկ չակերտավ մասից ուղղաթիռ խոցումը այս սահմանում։ Եթե կարելի է պատասխանը, նախ եկեք սենց նայենք ինքնիշխանության եւ ուրեմն պետության սուվերենիտետի, հա, կարգավիճակի առումով։ Օրինակ մենք ունենք Եվրոմիության օրինակը, որտեղ ոչ Ֆրանսիան, ոչ Գերմանիան, ոչ Իտալիան որպես անկախ պետություններ չեն կորցրել իրենց անկախությունը, դա անհնար է նույնիսկ պատկերացնել, բայց իրենք ունեն բավականաչափ այնպիսի մեխանիզմներ, որ Եվրոմիության շրջանակներում իրենք փոխկապակցված են Եվրոմիության անվտանգության առումով, տնտեսական զարգացման և տնտեսական քաղաքականության առումով, այդ թվում աշխարհաքաղաքական առումով։ Այսինքն մենք անդադ օրինակներ ենք բերում անկախության կորուստը, և բերում ենք օրինակներ, եթե չկորցնենք, ուրեմն այն էլ չենք ունենա, դա ճիշտ չի, ես կարծում եմ, մենք միջին տարբերակը կարող ենք մտածել, մշակել, քննարկել, ի վերջո հասարակությունը պետք է դա որոշի, հասարակությունը պետք է իր գնահատականը տալ ժողովուրդը, որը եւ ասում որ ձգտում է դրան, եւ կա նման խոսակցություն այսօր հասարակության մեջ, և նախկին տեղի ունեցածներին գնահատականներ տալուց առաջ չմոռանանք ով է ղեկավարում Հայաստանը 2000 տարի, չմոռանանք ինչպիսի արտաքին քաղաքականություն էին վարել, չմոռանանք ոնց է նա հայտնվել տարբեր տեղերում, որտեղ որ նույնիսկ իրեն թողել են մեր դրոշի տակ և հեռացել են այլ երկրի ղեկավարներ, թողելով արարողակարգային, հա, բավականին մեծ կոպիտ սխալներ և վերաբերմունք են ցույց տվել մեր նկատմամբ, իսկ դրա վառ արդյունքն ու ապացույցն է այն, որ Հայաստանում տեղ են տվել այն մարդկանց, ովքեր որ հակառուսական քարոշչությամբ և քաղաքականությամբ զբաղվել են տարիներ շարունակ, և այսօր վճռում են պետության ճակատագիրը, այսօր ղեկավարում են անվտանգության, տնտեսության տարբեր ոլորտներ, որոնք որ հակառուսական ուրեմն ալիքի ներկայացուցիչներ են, և դուք ինչ եք ուզում, որ Ռուսաստանը նույն հարթության մեջ նայի կամ նույն ձևով վերաբերվի ուրեմն մեր կառավարության, ինչպես որ վերաբերվել է 18-ից առաջ, ոչ այդպեսի բան չի լինելու, բայց ստեղ բացի անձնային, կառավարական, քաղաքական հարաբերություններից կա պետական հարաբերություններ և պետական շահեր, բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ այս պայմաններում
Միակ երկիրն է, որ օգնել է Հայաստանի Հանրապետությանը, միակ երկիրն է, որ կարողացել է անվտանգության հարց լուծել։ Եվ ինչպես ենք մենք դա տեսնում, այո, Արտաշես Մամիկոն շատ ճիշտ ներկայացրեց ծրագրով, հա, մեր վերլուծական աշխատանքով, մենք կներկայացնենք, քննարկենք, ինչպիսի մոտեցում ենք մենք ցուստալու և ինչ տեսլական ունենք ընդհանրապես այս հարցի շուրջ։ Եվ դա շատ հնարավոր և իրատեսական ուրեմն քայլեր են։ Ուղղակի ես խնդրեի չտապել, իսկ Ռուսաստանից արձագանքների վերաբերյալ, ես կարծում եմ դեռ պետք է այդ շարժումը իր հունի մեջ մտնի, ներկայացնի իր ծրագիրը, որից հետո արդեն դրանք տեխնիկական հարցեր են։ Շատ կարճ ասեմ, որ ձեր գործը հեշտ ասեմ, դուք վերցրեք դագավոր ասայուզն ընգասուդարստվի Ռասիի Բելարուսի հոդված 3-ը, հոդված 3-ում հստակ նշված է, թե միութենական ընդհանուր պետության մեջ Ռուսաստան Բելարուս ինչ լիազորություններ ունեն և ինչ կարգավիճակ ունեն Ռուսաստանի Դաշնությունը, ինչ կարգավիճակ ունի Բելարուսի Հանրապետությունը, այնտեղ սևը սպիտակի վրա գրված և ձևակերպված է, դա ինքնիշխան պետությունների միություն է, վերջ։ Իսկ մնացածը արդեն ավելի բացեց պարոն Բաբայանը հիշատակելով Եվրամիության, ու դա դիվանագիտության մեջ կոչվում է դելեգիրովանե պալնամոչի, միասնական տարադրամ, Եվրո, միասնական ընդունենք Մաքսային և բան օրենսդրություն և այլն։ Իսկ ամենակարևորը հոդված 3 դագավոր ասայուզն ընգասուդարստվի հստակ է գրած և այնպես չի գրված, որ տարընթերցում առաջացնի մարդկանց մոտ։ Դա է հիմքը լինելու, որտեղ մենք ասում ենք, մենք միանում ենք միութենական պետություն Ռուսաստանի հետ, իսկ Ռուսաստան Բելարուսը հստակ ձևակերպել են, ինչ ասել է միութենական պետություն։ Սա ուղղակի ի լրումն իմ կոլեգա հարգելի Վահանի ասվածին։ Մենք հակական ճանքում միշտ խանդով են վերաբերում, երբ նոր ուժ, նոր քաղաքական միավոր է ձևավորվում, խնդրեմ հստակեցնեք, հա… Կնշնակի սիրում են, եթե խանդով են։ Ինչ տարբերություն կա, հա, այսօր մյուս ընդդիմադիր ուժերի, միավորների և այս նախաձեռնության շուրջ, որտեղ ինչ հարաբերություններ կան և արդյոք պարզապես արտաքին քաղաքականության տեսլականն է տարբերվում, իսկ քաղաքական հրապարակում ըստեղության կա հարաբերություն կետեր, թե ոչ։ Առաջինը, մենք ունենք հստակ գաղափարախոսություն, մենք տալիս ենք այն փարոսը մեր ժողովրդի համար, որի լույսի ուղղությամբ մենք պետք է գնանք։ Մենք չենք ասում, մենակ Նիկոլ Հերացիշ, հա, մենք ասում ենք, ուր է գնալու մեր ազգը, մեր կարծիքով ուր պետք է գնա եւ այլ, այսինքն մենք տալիս ենք փարոս, ճանապարհ, գաղափարախոսություն, սա մենք։ Երկրորդը, այստեղ հավաքված են այն մարդիկ եւ մեր նաեւ այն երկու ընկերը, որը այս փուլում չկարողացան մասնակցել մեր միջոցառմանը, որոնք չեն աջակցել Նիկոլ Փաշինյանին, դա շատ կարևոր հանգամանք է, որը մեզ միավորում է այստեղ։ Մենք ոչ թե 2-2.5 տարի առաջ ոգևորվել էինք, ծափ էինք տալիս, ասում ենք ինչ լավ է, մենք դեմ ենք եղել, մենք համենայն դեպս եղել ենք նաև պարոն Եղամյանի այդ պատգամավոր, դեմ ենք քվարկել երկու անգամ, չնայած այն տերորի, որը որ նիկոլականները կազմակերպեցին և մեր ընկերները դեմ են արտահայտվել իրենց ոտվածներով, ելույթներով, և դա նույնպես շատ կարևոր է, որ մենք մեր ուղղությունը այսպես անընդհատ չենք փոխում, մենք կողմենք, մենք դեմենք, մենք բերում ենք, մենք հանում ենք, մենք ծափենք տալիս մեկին, ծափենք տալիս մյուսին, մենք մի ուղղությամբ եղել ենք և միությամբ էլ գնում ենք, և նույնը վերաբերում է մեր գաղափարախոսությանը, մեր արտաքին քաղաքականության ուրեմն նախասիրությունների առումով, որ մենք երբեք չենք եղել, մենք ասում են ԵԱՏՄ-ին դեմ են, երկու տարի հետո գալիս են, ասում են բերեք երկրորդ ռազմաբազան դնենք Ռուսաստան, հասկանում եք, այդպես քամիլոններ, այդպես ուրեմն ֆլյուգերներ, մենք մեզ այդպիսի քաղաքականությունը խորտ ենք եղել ենք, մնում ենք և կլինենք մի գաղափարախոսության հիմնավորված կողմնակիցները, հիմնավորված, որտեղ մենք հիմնավորում ենք, ինչ ենք մենք այդ ճանապարհով գնում և մեր ճանապարհը, ինչ որ մենք ասել ենք 10 տարի առաջ, 20 տարի առաջ, ճիշտ դուրս եկավ, ճիշտ դուրս եկավ մեր այն ասածը, որ պետք է լինել այ Ռուսաստանի հետ միասնական դաշինքի մեջ, միասնական դաշինք, միութենական պետություն,
եւ այդ բարեկամությունը մեզ կբերի մեր ժողովրդի համար կբերի հաղթանակ եւ հզորություն մեր երկրի։ Ճիշտ 22 տարի առաջ Սահմանադրական իրավունք միությունը եւ ազգային միաբանություն կուսակցությունը կազմեցին նախընտրական դաշինք իրավունք եւ միաբանություն։ Այնտեղ սև սպիտակի վրա մեր աշխարհակաղակական մոտեցումների նույնականությունը ֆիքսված էր եւ մենք ստացանք մեր ժողովրդի քվեն, դարձանք խորհրդարանական խմբակցություն եւ հաստատենք 22 տարի նույն գծի վրա ենք, տատանումներ, շեղումներ չի եղել, բնականաբար դա խիստ դժվարությունները որոշակի փուլերում առաջացրել, բնականաբար եղել են մարդիկ, ովքեր իրենց ուլտրա անկախական են պատկերացրել, մինչդեռ իրենց կարգախոսերով քայքայել են այն, ինչ կարող էր նորմալ պայմաններում մեծագույնս հաջողություն բերել Հայաստանին։ Ուզում եմ ասել, մեր համախմբումը հին պատմություն ունի, հին պատմություն ունի, դա մեր կուսակցությունների ծրագրերում անգամիս կա, կխանդեն, չեն խանդի, մեզ կարևորը դա չի, մեզ կարևորը նա է ժողովուրդը, ժողովրդին կկարողանանք մինչև վերջ մեր գաղափարախոսությունը իրենց համար մատչելի, ընդունելի լեզվով հասցնել, թե ոչ, ասա է ըստիս մեր առաջնային խնդիրը, եթե մենք կարողացանք հասցնել, համոզված եղեք, յուրաքանչյուր մարդ հեչ որ չէ իր գենետիկ կոդով, բնազդով անվտանգությունը եւ վտանգը զգում է անվտանգությունը, որ հանգրվանում է, զգում է վտանգը որտեղ։ Իհարկե մենք բնազդների վրա չենք աշխատելու, այլ գիտակցության վրա ենք աշխատելու, եւ այդ գիտակցության վրա աշխատելուց ամենևին պատահական չէ, երեքս էլ հիշատակեցինք 4-ը սորոսականներին, որտեղ իրենք հենց դա են խարխրում։ Չկրկնվեմ, մեր եկեղեցին, մեր ազգային ինքնությունը, մեր ընտանեկան արժեքները, մի խոսքով մանրամասն դրա մասին, այդ դա թույլ չենք տալու, հակառակը դրա վրա ենք խարսխելու մեր ողջ գործնեությունը, ձեռնոց է նետած հայկական քրիստոնեական քաղաքակրթությանը, աշխարհով մենք, եւ դրա առաջ պետք է առնենք։ Եվս ընդոկրիմը ուրեմն երևի մի 20 օր առաջ լսեցի մի այսպեսի արտահայտություն, բերեք երթվեք, որ էլ չեք զբաղվելու կոռուպցիայով, գիտեք, իմ կոլեգաների, իմ գործընկերների մեջ չկա այնպիսի մարդիկ, որոնք երբևիցե խառնված են եղել կամ կոռուպցիայի, կամ դավաճանության մեջ, ինչպես նշեց Արտաշես Մամիկոնիչը, գենետիկա, այո, գենետիկայի մեջ եթե կա կոռուպցիա, եթե գենետիկայի մեջ կա դավաճանությունը, դա էլ երթվի թե չերթվի, չի կարող փոխվի, հա, հին պրոֆեսիայի ներկայացուցիչներին եթե բերեն կանգնացնեն ու ասեն, դե երթվեք, որ չեք զբաղվում, ձեզ դրի մասին եք ասում, այդ թվում նաև երկու երեք կատեգորիա կա, հատկապես արդիականացել է առաջ սովորաբար չհիշատակվող կատեգորիան, LGBT համայնք են ասում, համույթ են ասում, չգիտեմ ինչ են ասում։ Ես կխնդրեմ էլի պարոն Երևանը մի փոքրիկ ավելի մանրամասն եսպես մի էլի Արման Մալեսկերյան Սպուտնիկ Արմենիա, իսկ մենք համոզված ենք, որ Ռուսաստանը ուզում է մեզ հետ խնդիրը նա չի, մենք ի սկզբանե շարժում սկսելով բարատ որևէ մեկից ակնկալենք, խնդիրը նա է մենք մեր քաղաքականությունը, մենք մեր ծրագրային հիմնադրույթները այնպես կառուցենք, որ դրանք բխեն Հայաստանի Հանրապետության պետական ազգային շահերից եւ որ դրանք համահունչ լինեն Ռուսաստանի Դաշնության ազգային պետական շահերին, եւ այնտեղ ընդհանուր շահերը շատ են ու քիչ չեն, դիցուք այն, որ սրանից մի ամիս առաջ, միգուցե մի քանի օր, ես կոմենկում, դա չի էական, երբ
Սիրիայում Ռուսաստանի Դաշնության ռազմակոսմիկական ուրեմն ուժերը պատժել էին տուրկոմանների այդ տերորիստներին, Էրդողանի խորհրդականը, այդ Անասունյանը, չեմ հիշում ներեք, կլինչը, ոբշեմ, ինչև է, նա ասեց Ռուսաստանը թող շատ չոգևորվի և չմոռանա, որ 25 միլիոն մեր երկրպակունները ապրում են Ռուսաստանում, խոսքը մահմեդականների մասին է, ըստ որում սունիտ մահմեդականների, այսինքն իրենց ազդեցությունը շատ մեծ էր, և ցավոք սրտի անցած տարիներին դեռ Ֆեթխուլլահ Գյուլենի կողմից այնքան մերդեսեններ էին մսկիտներին կից ստեղծվել, նրանք վարակել էին դա, և ասեց, վաղը մյուս օրը մեր աշխարհայացքային մոտեցումների դրսևորումները դուք կտեսնեք մեր Վոլգայում, Պավոլժի։ Միայն այս սրտի ճիչը, որը հնչեց Թուրքիայի նախագահի խորհրդականի կողմից, արդեն ասում եմ իվան, Հայաստանի Հանրապետությունը եզակի այն բաստիոնն է դրա առումով, որը թույլ չի տա թուրք իսլամական ծայրահեղական սունիտական հերոսական խմբերը հայկական այդ հայտնի քրիստոնեական սեփը հաղթահարեն, և մյուսը կլինի արդեն Դաղստան, Կաբարդինա-Բալկարիա, Չեչնիա, Ինգուշեցիա և այլն, հետո մեր Վոլգան ամենևին պատահական չէր, որ 20 օր առաջ հավանաբար, նույն երկու շաբաթ 20 օր առաջ, որ ուրեմն Զելենսկին ուրեմն որ գնաց համապատասխանաբար պաշտոնական այցով Թուրքիա, այնտեղ Էրդողանի հետ լրիվ փոխմբռնման եկան, փոխմբռնման պայմանավորված Ղրիմի Հանրապետության հետ, զենքը ձեռքին, անկախությունը պաշտպանողը և հերոսաբար պաշտպանողը, շատ էլ ամեստ նստելը, ուրեմն, բացի դա ամենևին պատահական չէր, որ նույն Զելենսկին մինչ այդ երկու օրով մեկնել էր Մեծ Բրիտանիան, Մեծ Բրիտանիայում երկրի նախագահ գնում է և թվում է, թե ինչ կապ ունի MI6-ի, MI6-ի նորանշանակ Ռիչարդ Մուրի գիրպտի ասել, Ռիչարդ Մուրի հետ է հանդիպում, MI6-ի, այսինքն տեղ արդեն բացահայտ դարավ անգլոսաքսերի մտահղացումը, իսկ իրանք մշտապես ուրեմն ցավով եմ ասում, իրենց աշխարհակաղակական շահերը հակոտնյա են եղել Հայաստանի և հաջորդի քաղաքական շահերին, սկսած են նավերից, որոնք չեն կարող Արարատի լեռները մաղլցեն, վերջացած այս ամենաթարմ օրինակը, Բաքու Թբիլիսի Ջեյխան նավթատարը, Բաքու Թբիլիսի Էրզրում գազատարը 60%-ի չափով, չնայած իրանք ասում են 40, Բրիտիշ Պետրոլիումն է, ոնց ասում են ինչ Ֆորդն ազում, դա Ամերիկայի շահից է, այնպես էլ ինչ Բրիտիշ Պետրոլիումն ազում, դա Մեծ Բրիտանիայի շահից։ Այսինքն ազգային անվտանգության, պետական անվտանգության տեսակետից Հայաստանի և Ռուսաստանի միջև կան այնպիսի խորքային փոխլրացնող միասնական ըմբռնումներ, որ երբեք ու երբեք Ռուսաստանը դա հարցականի տակ չի դնի, անգամ իսկ գործող վարչապետի հակառուս ռուսատյաց վարչապետի պայմաններում, էլիտով ոչ ոքի մոտ կասկացան չլինի, որ չլիներ Նիկոլը, լիներ նորմալ թեկուս մարդ, որը զուտ առաջնորդում է ազգային պետական շահով, չորտեզվա Ղարաբաղի պատերազմու սենց վիճակ կստեղծվեր։ Առավաչան այն, իապացուց իմ ասաց այդ գաղափարին, ճիշտ օրեր առաջ Միքայել Մինասյանի հրապարակած հայտնի ուրեմն նամակը գլխավոր քարտուղար ԶԱՍ-ի, որը հստակ գրված է, էլ չեմ ասում դրա նախորդած ուրեմն էլի դրսևորումները, տոքշոուները, եթե դուք ուշադիր նայեք մինչև սեպտեմբերի 27-ը,
ռուսական բոլոր լուրջ վերլուծաբանները անկախ նրանից իրենք իրենց ինչպես են դրսևորում պրո-ադրբեջանական թե չէ, իրենց ելույթներում լինի դա Վրեմը Պակաժի, լինի դա Բալշայի, Նիկոնովի, լինի դա 60 մինուտ է չեմ ասում Վլադիմիր Ռուդոլֆովիչ Սալավյովի, զգուշացնում էին մեզ հայերիս, զգուշացնում էին, որ աչքի առաջ ունեցեք, ուրեմն անպայմանորեն պատերազմական գործողություններ են սանձազերծվելու, ձեր խոնարհ ծառան տասնյակ հոդվածները գրել փառք Աստծո իրավունքում էլ է հիմնա հրապարակվել են նաև ուրեմն Կոմսոմոլսկի պրավդա ու Արմենի Ռեգնում և մի շարք այլ բաներում, ընդհանրությունները շատ են, պարզապես պետք է հայրենասեր քաղաքական ուժեր գան իշխանության, որոնք իշխանությունը ստանձնելուց առաջ իրենց աշխարհաքաղաքական դիրքորոշումը հստակ ձևակերպում են, և ոչ թե Նիկոլ Դավաճան, հասկացանք, բտամի միտների համար չեք ասում, ո՞ւմ հետ եք, ո՞նց եք պատկերացնում երկրի անվտանգությունը, ո՞ր քաղաքական միավորների հետ, և հասել է ծաղրը նրան, որ արդեն մարդ, որը ի սկզբանե հայտնել, որ ղեկավարվում է Իսակովի փողոցից, Ռուսաստան է մեկնում, որ ասի, որ երկրորդ ռազմական ուրեմն բազա հիմնեք Սյունիքի մարզում, կան շատ ընդհանրություններ, կան հարգաժան պարոն Վանասկեգյան, շատ ընդհանրություններ, և այդ ընդհանրությունները իրենց բարերար ազդեցությունը կունենան համոզված եղեք գրագետ աշխատելու դեպքում մեր և մեր լրատվամիջոցների ավելի, ոնց ասեմ, հետաքրական մոտեցում դրսևորելու պարագայում առանց կողմնապահության, առանց նրան 25-ի կազմում ես, թե 30-ի կազմում ես, այլ աշխարհաքաղաքական մոտեցում առաջնորդելու, եթե լուսաբանվի հաջողություն կլինի, չլինի էլ, հիմա մենք փառք Աստծո թիմ ունենք միասնական, մեզ պետք չի ճամփաներ Չալոյի հետ, մենք մեր թիմով համապատասխանաբար մարզից մարզ կգնանք, գյուղից գյուղ կգնանք, և մարդիկ կհասկանան մեզ, ոչ մի բան չեն կարա կպցնեն, ոչ կաշարակիրություն, ոչ չգիտեմ ինչ, սովետական միության փլուզումից հետո ուրեմն քաղաքապետարանի բոլոր ստորագրության որոշումները գլխավոր դանդաղազություն էին ուղարկել, ասել էին նայեք հնարավոր չի ստեղ ինչ-որ անձնական հետաքրություն չլինի, հարյուրավոր մարդկանց կանչել են, ես լրիվ պատահական եմ իմացել, որ նման քննություն է գրնում, ասեք ոնց, ճիշտ է, մի երկու անգամ ասեմ, երրորդ անգամ ասեմ, հրավիրում են նաև Սուքյասյան ուրեմն Ալբերտ Ազիզովիչին, Խաչիկի հոր մեր կրզում, ինքը ավակ են գերերինց, Երևանից, որ ասում են ես, որ այդ տարածքները տվել է Գեղամյանը, դու պարտքի տակ մնացող չես, Ալբերտ ջան, ինչ փող ես տվել, սա պրես Բաբյան վերցում ամենագրեի քայյանքով քննիչին անպատում, իսկ նա կարող էր ընժաննել, որտեղ արդեն Տեր Պետրոսյանն էր, Խաչիկը, նո ինչ է, ասում այդ մարդու հետևից ընգած եմ մի հատ գոնե Սեղան իրար հետ նստենք, ինչ եմ ասում, դեղ Արնետանոց էր որտեղ իրան ստներն առաջ գետարի, ինչև է, բան չեն կարող քտնեն, խոշորացույցով մանգան, հայ բայս չի հետ կապված, խոշորացույցով մանգան չեն կարող գտնեն, նույնը Արմեն Համլետվիչի, նույնը հարգաժան մեր Վահան Բաբայանի, չկա այդ բանը, դրա համար արհեստական փորձեն անվանարկել, որ դաշտը տեղափոխեն, որտեղ մեր դաշտում իրանք պարտված են, ես գլխից պարտված են, իրանք է շատ լավ գիտեն, բայց եթե դու գիտես ես գլխից, որ ես ուժը, երկու խնդիր, հիմնական, հայ-ռուսական մերձեցում և Նիկոլին դեմա, բայց եթե դու էլ իրոք Նիկոլին դեմ ես, ինչն էր խանգարում, որ ստեմի 20 հատ կամերա լիներ, ինչն էր խանգարում, չէ որ բոլորը զգուշացված էին, չէ որ նույն բանին ենք մենք, նշանակետին ենք խփում, չէ, այստեղ խանդ կա։
Ես էլ եթե կարելի պատասխանեմ նույն ձեր հարցին, ես համարում եմ, ես ձեզ մենք իր վաղուց ծանոթ ենք, մի փոքր չդեղանալը, մի փոքր պրովոկացիոն, որ արդյոք Ռուսաստանի Դաշնությունը համաձայն է մեր այս թեզերի հետ. Մենք չգիտենք Ռուսաստանի Դաշնությունը, որպեսզի ձեր մոտ քյուր կարծիք չեղնի, թե մենք Ռուսաստանից ենք այսպես ասած դաբրոն ստացել, որ ես անենք, ոչ. Մենք դանում ենք, որպեսի չեղնի այն երևույթը, որը կատարվեց պատերազմի երկրորդ օր բազմիցս ասել եմ։ Երկրորդ օրը իմ կողմից առաջարկություն ա եղել Հայաստանի Հանրապետության ղեկավար կազմին, որ 450 իմ աշխարհազորայինները այլ ազգի պատրաստ են առանց գումարավճարի, առանց վարձատրության գալ Հայաստան, Արցախ ու պաշտպանել, ինչպես իրենք են ասում, բրատյան պախվիստում։ Ինձ ասեցին, որ իմ հետ կկապնվեն, մինչև օրս կապնվում են։ Ավելին, որպեսի չլինեն դրան հաջորդած երևույթը, որը Հայաստանի Հանրապետությունում նախագան դրանից հետո միանգամից ընդունեց օրենք Հայաստանի Հանրապետությունում վարձկան ուժերի արգելման կապակցությամբ։ Ինչ վարձկան ուժերի մասին է խոսքը։ 7 պետություններից վարձկանները կռվում են Ադրբեջանի կողմից, իսկ այն տղաները, որոնք պատրաստ էին իրենց կյանքը դնելու հայ ազգի համար, նրանց արգելեցին։ 7000 հոգեանոց զորք կաղնած իմ ընկերներս, Սայուզ Դաբրավոլցով Դամբասը, Ալեքսանդր Բարադայան զանգել ասում, եղբայր, մեզ չեն տեսնում քու հայրենիքում, մենք ո՞նց կարող ենք ձեզ օգնել։ Ու ելույթ ունեցավ, ասավ, մի հոգի չի գնա, դուք արգելում եք, դուք նույնիսկ սպառնում եք, որ եթե այդ տղաները գան Հայաստան, իրենց կձերպակալեն։ Ինչ է նշանակում, այդ դեպքում պարզ են բաները, նկարներ կա, չէ՞ որ պազլերով սենց հավաքում են, հավաքած է արդեն նկարը։ Դուք պարոնայք, դավաճաններ եք, ձեզ պետք է հերացնել ու արդար Դատաստանի առաջ կանգնացնել։ Շնորհակալություն ենք, եւ հաջողություն ենք նախաձեռնել։ Շնորհակալություն։ Մենք ճրագլաջի մարդ ենք, երկու տարի լավ տարի լինի։ Բոլորիս մարդ ենք, որ մեզ իմեջ։ Այս անցած տարվա կերպարը իր բանի հետ թող գնա։ Համապատասխան։